Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, բարեփոխումների հիմնական նպատակը ակնկալվող արդյունքն է։ Այսինքն պետք է նայել առաջ եւ տեսնել, թե ինչպիսի արդյունք ենք մենք ստանալու այս բարեփոխումներով, եւ այդ առումով ուզում եմ քաղաքական մեծամասնությանը ասել, որ ընդդիմությունը ավելի լայն հնարավորություններ ունի նախ եւ առաջ գնահատելու եւ ձեր աշխատանքը քաղաքական մեծամասնության համեմատելու նաեւ այն արժեքների, այն թերությունների հետ եւ նախկինում են եղել նաեւ առաջարկություններ անելու ապագայի համար եւ այդ առումով արժեքների ձևավորման, արժեքների պահպանման, արժեքների ոտնահարման առումով մենք ավելի շատ բան ունենք ասելու եւ ես կխնդրեի, որպեսզի նայենք առաջ, հատկապես դուք նայեք առաջ եւ ընդդիմությանը չփորձենք այսպես դասեր տալ, որովհետեւ մենք չենք գտնվում դպրոցում եւ չենք գտնվում աշակերտական նստարանի շուրջը եւ առաջարկում եմ բովանդակային քննարկումներ իրականացնել, որովհետեւ այստեղ խոսել ընդդիմության խոսքի, ընդդիմության պահվածքի առումով ես գտնում եմ, որ դուք ավելի մեծ մտածելու բան ունեք, որովհետև բարեփոխումների հիմնական նպատակը արդյունավետ կառավարումն է, իսկ արդյունավետ կառավարման արդյունքի մասին, եթե այսօրվա իրավիճակը մենք գնահատենք, կտեսնենք, որ նաև այսօրվա իշխանությունների ոչ արդյունավետ կառավարման արդյունքում է, որ մենք հայտնվել ենք այս իրավիճակում։ Ինչ վերաբերում է ներքին գործերի նախարարությանը, իհարկե ամենակարևոր խնդիրը դա քաղաքական, քաղաքացիական խորհրդարանական վերահսկողությունն է եւ այն բոլոր խնդիրների շուրջը, որոնք որ վերաբերում են անվտանգությանը, ազգային անվտանգության ռազմավարությանը, այսինքն պետության, հասարակության եւ անհատի անվտանգության եւ կայուն զարգացման համար ստեղծված պայմանները։ Եթե նայում ենք առաջին հերթին տվյալ ստորաբաժանումները, որոնք որ մտնելու են ներքին գործերի նախարարության մեջ, իրենք պետք է ցանկանան բարեփոխումներ եւ հիմքեր ստեղծել բարեփոխումների համար, բայց նրանց գործողություններում այսօր ես չեմ ուզում անդրադառնալ հետապնդումներ, բռնաճնշումներ, գոնե վիրավորական պահերը զոհվածների ծնողներին, վիրավորական պահերը պատերազմով անցած մարդկանց մեր համար ես գտնում եմ, որ անընդունելի։ Վիճահարույց է նաև այս նախագծում կոչումների շնորման խնդիրները, որովհետև անհասկանալի է, որ գեներալ գնդապետին, գեներալ լեյտենանտի կոչումը շնորում է վարչապետը, բայց նրանց ենթակայության տակ գտնվող, ասենք, ոստիկանական զորքերի կոչումը շնորում է սահմանադարությունը, այստեղ ես գտնում եմ, որ ապագայի համար, այսպես քննարկման մենք առիթ ունենք։ Ինչ վերաբերում է ժամանակը սպառվել է, խնդրում եմ ավարտեք։ Ավարտում եմ։ Ինչ վերաբերում է քաղաքացիական վերահսկողությանը, ապա նախարարը պետք է ունենա քաղաքացիական վերահսկողության, նաև մասնագիտական վերահսկողության հնարավորություն։ Ես ընդմիջման ժամանակ զրուցեցի փոխնախարարի հետ եւ հասկացա, որ այնտեղ բաժինների ձևավորման խնդիր կա, կառուցվածքի վրա աշխատելու խնդիր ունենք, բայց մեկ բան կա, որ քաղաքացիական վերահսկողության շրջանակներում պարոն Սիմոնյան չի մտնում։ Մենք այնպես ենք անում, ինչպես օրինակ զինված ուժերում գլխավոր շտաբի պետը առանձնացվել էր, գլխավոր շտաբը պաշտպանության նախարարության ենթակայության տակ գտնվող որպես կառավարման մարմին, հենց նրա համար, որ զերծ մնա ուրեմն քաղաքական գործողություններից։ Այս առումով, եթե մենք ոստիկանապետին ենթարկացնում ենք եւ ասում ենք, դու նախարարի տեղակալն ես, մենք նաեւ նրա պաշտոնն ենք դարձնում քաղաքական, այնինչ ոստիկանապետի պաշտոնը պետք է լինի քաղաքական մտքում։ Երկրորդ բաննա գնում։ Եղա, շնորհակալ